այս կոնկրետ այս խաղադաշտի կառուցման համար ինչքան գումար է նախատեսվել եւ ինչ ժամկետներում կհավաքվի? Ինքը մենակ մեկ խաղադաշտ չի, ընդհանուր ներդրումային ծրագիրը առաջին երկու փուլի 1.5 միլիոն դոլար է ֆուտբոլի ֆեդերացիան ծախսում։ Ընդհանուր ծրագիրը, որը 4 մարզան էր առում եւ այս պահի դրությամբ 51 մարզադաշտ։ Ամեն ինչը իր խաղադաշտ մարզադաշտ չէ, ամեն ինչը իրար հետ մոտ 1.5 միլիոն դոլարի ներդրում ունի։ Եվ հեռար նպատակը 700 խաղադաշտ չէ կարծես։ Այո, 700 խաղադաշտ եւ ներ մոտ նպատակներից խոսենք, այս տարի այդ 51-ը վստահաբար արդեն կառուցելու ենք, բայց նպատակ ունենք այդ 51-ին ավելացնել եւս 25-ը եւ 76 մոտ 77 խաղադաշտ ունենալ։ Այս տարվա ընթացքում է։ Բայց 51-ը հաստատ կլինի, դա արդեն հաստատագրված, ամրագրված է, պայմանագրերի շինարարների հետ կնքված են, 51-ը հաստատ լինելու է, բայց նպատակ ունենք հիմա, քանի որ ընթացքում արդեն գտնում ենք տարբերակներ եւ վերաբյուջետավորում ենք ազատ միջոցները, անպայման ուղղում ենք դեպի այս փոքր դաշտերի ծրագիրը։